Անձնապես, կամ ոչ անձնապես ճանաչում եք։ Անձնապես ոչ, բայց ասենք այդ հաղորդումներից է ծանոթ է դեր։ Հաղորդավարների, այսինքն Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սարգսյանի։ Նարեկ Սամսոնյանի և Վազգեն Սարգսյանի։ Իսկ հաղորդման ինչ, ստեղ նայ։ Չէ, դալի չէ, դեն չէ։ Մենք լիբերալ մեր լորդից ենք խոսում։ Միայն հաղորդումից եք ճանաչում։ Չէ, չէ, հանգիստներեք, դիդարվեք, դա կարգ հադատավորական դրաման է, դարից ոչ թե ենց, միայն ձեզ եք էտ Այդ իմներն իմի բոտասները հաղորդումները նայլիս, բացի են բում բողանդակությունը, իրենց կնարկումները, վերջությությունները, ինչ-որ արտակուցման երելա, որ ձեզ ու չի եկել, կամ ինչ-որ նման բացասական, ինչ-որ են Իմաստը չեք հասկանում, բայց հասկանում եք, որ դա վիրավորական բան է հայերեն։ Թե դա էլ չեք հասկանում։ Դե վիրավորական է։ Դա ձեզ տարանջություն պատճառ դա, թե չէ։ Շարունակել լսել, որովհետև ավելի հետաքրքիր
Ես կուզեմ դիտել այդ հաղորդումը, իհարկե լավ կլինի հայ ոյանքի, եթե չի լինի, բայց լինի։ Շատ
հարստանը։ Լսելով այն արտահայտությունները, որոնք որ ձեր ընկալումը կարող էին հայհոյակ պարունակել, որտեղ դուք նշեցիք ինչ-որ արտահայտություններ ձեր համանասխանը չի եղել։ Դուք ձեր անդորը խանգարել եք, թե ոչ։ Ունի դատների դատանի, լսես դատանի։ Ձեր անդորը խանգարվել է, թե ոչ։ Այդ արտահայտությունները լսելուց դուք տագնապիս կազում ունեցել եք, թե ոչ։ Այդ հարցում։ Կան հարցեր։ Այո, ես շնորհակալություն եկին Կարինե, շատ անկեղծ պատասխանների համար, կարծում եմ ձեր կարդացած տեքստին համաչում չէր ձեր պատասխանները։ Դուք ուզեք մենք վերադառնանք եւ մենք վարակ հաղորդումը, եւ դուք կդիտեք, սպասում եք, որ մենք վերադառնանք վարակ։ Շատ շնորհակալություն։ Լավ, մեկ երկու հարց դատարան տա եւ հարգելի նկար, ձեզ թեևդ հարցեր պատասխանել, որ ընդունում բացել եք, ձեզ ինչ-որ բան խանգարելի է, որ դուք 2020 թվականի վերջին, երբ որ նայել եք այդ հաղորդումը, կամ 2023 թվականի, ինչ-որ բան խանգարելի է, եթե ձեր համար տհաճ լիներ կամ ձեր մոտ առնան, դինը չնայեք այդ ոչ։ Ի դուք, երբ որ մտնում եք, դու YouTube-ով եք նայել հաղորդումը, հատուկ այդ ժամին կամ ոչ այդ ժամին մտել եք YouTube, հատուկ այդ հաղորդումը այսպես ասած որոնել եք դիտել եք, թե միամիտ բացելա նայել եք, թե դուք հատուկ այդ հաղորդման համար օրինակ YouTube-ով մտել նայել եք։ Ես սկզբից գիտեք ոնց եմ սկսել նայել այդ հաղորդումը, անոնսը տեսել եք, ասեցի։ Անոնսը այդ քաղաքական հյուրերը։ Լավ, իմ ասում եմ, դիտ անոնսը նայեցի, քաղաքական հյուրերը դες հետա գրես, մտակ նայեցի։ Հետո եղելա որ դուք հետ YouTube մտեք, այդ նպատակը որ այդ հաղորդման շարը նայեք։ Այո։ Այսինքն նպատակը ով ո՞ս դինացնի դուք հաղորդման շարը նայեք։ Ես բարբերաբար նայեմ, մի անգամ նայելուց հետո ինձ հետաքրքիր այն, որ բերաբար նայեմ։ Լավ, իսկ Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սարաթելյանը որպես քաղաքական հաղորդում վարող կամ այսպես այդ պոդքաստ վարող, թաքական վերլուծություն կատարող, ինչպես անում դրեն։ Ձեր համար ինչպեսին են, բան իմացեն, խելացի են, իրանց մտքերը, իրանց արտահայտած տեսակետները ձեր համար ընդունելի է կամ ընդունելի չի, ինչպեսին են դրա։ Մի օպե։ Ես ինչ ֆիլմ նայեմ, ես դուրս եկած կոնստրուկտոր նայեցի, Սլովո Բացանա, որ իմ ուշադրությունը չէր գրավել է ֆիլմը, ասենք է Վերնագրի ակումով, բայց իրաց խորհրդով ես նայեցի է ֆիլմը։ Այլ հարցեր կա՞, անդասությունը թե՞ շնորհակալություն, կարող եք